Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ստամենայնի կրկին կկանգնի դատարանի առջև։ Այս հնարավորությունը դատարաներին տվել է սահմանադրական դատարանը, բայց եթե նույնիսկ Ռոբերտ Քոչարյանը մեղավոր ճանաչվի, նա չի ազատազրկվի ենթադրյալ հանցանքի վաղեմության ժամկետն անցնելու հիմքով։ Այս մասին ամիսներ առաջ խորհրդանում գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն էր ասել։ Վաղեմության ժամկետը այո կառաջանա, որովհետև 2008 թվականի դեպքերի մասին ենք խոսում, եթե գնանք այն տրամաբանությամբ, որ պաշտոնական դիրքի կամ լիազորությունների սահմաններն անցնելու հոդվածի, ենթադրյալ հոդվածի մասին ենք խոսում, այո, այստեղ վաղեմության միևնույնա ժամկետն անցնելու խնդիր ենք ունենալու։ Այստեղ տարբերությունը ուղղակի արդարացնող և ոչ արդարացնող հիմքով հետապնդման դադարեցումն է։ 2008 թվականի հետընտրական արյունալի իրադարձությունների գործով երկրորդ նախագահն արդարացվեց 3 տարի առաջ առաջին Ատյանի դատարանի կողմից, բայց բողոքարկումների պատճառով դատավճիռը դեռևս ուժի մեջ չի մտել։ Նախկին նախագահի արդարացման պատճառը ոչ թե այն էր, որ նա քննության արդյունքում անմեղ էր ճանաչվել, այլ սահմանադրական դատարանի որոշումը, որով հակասահմանադրական ճանաչվեց նրան վերագրվող սահմանադրական կարգը տապալելու հոդվածը։ Գլխավոր դատախազությունը դեռ այդ օրերին էր հայտարարել, օրենքն իրեն թույլ չի տալիս վերավորակել Քոչարյանի մեղադրանքը։ Ի վերջո Հասան Վճռաբեկ դատարան խնդրելով ստուգել, օրինական է արդյոք 10 մարդու կյանք խլած իրադարձությունների գործով Ռոբերտ Քոչարյանի և նրա նախկին 3 ենթակաների արդարացման վճիռը և արդյոք իրավունք ունեն վերավորակել մեղադրանքը։ Վճռաբեկ դատարանը 2 տարի քննեց ու եզրահանգեց, որ օրենքը նման հնարավորություն չի տալիս, սահմանադրության հետ խնդիր ունի և 4 ամիս առաջ դիմեց սահմանադրական դատարան։ 4 ամսյա քննությունից հետո բարձր դատարանը որոշեց, որ օրենքը մի կողմից սահմանադրությանը չի հակասում, բայց մյուս կողմից նաև հնարավորություն տալիս է վերավորակել մեղադրանքը։ Հերթական անգամ անօրինական ձևով դատավարությունը փորձարվելու սկսել։ Այս դատավարությունը ինքը անօրինական չէ եղել, պարզվեց, չէ՞, որ հակասահմանադրական հոդվածի հիման վրա Ռոբերտ Քոչարյանը տարիներով մեղադրվել է և տարիներ անց է կացրել կալանքի տակ, չէ՞, պարզվեց, չէ՞, հիմա էլ հերթական անօրինականությունն են անում։ Մեղքը չընդունող երկրորդ նախագահի փաստաբան Հայկ Ալումյանը պնդում է, սահմանադրական դատարանը սխալ ճանապարհով է գնացել, դուրս է եկել իր լիազորություններից։ Սահմանադրական դատարանը փոխանակ սահմանադրություն մեկնաբանի դրել, օրենքն է մեկնաբանել։ Ասել է, չէ, Վճռաբեկ, դու օրենքը սխալ ես հասկանում, օրենքը չի արգելում, որպեսզի մեղադրողները մեղադրանքը փոխեն։ Սահմանադրական դատարանը իր որոշումները հավելյալ չի մեկնաբանում։ Ինչ կլիներ, եթե բարձր դատարանը վիճարկվող հոդվածը ճանաչեր հակասահմանադրական։ Ալումյանն ասում է, սա կնշանակեր, որ այսուհետ նման իրավիճակներում դատախազությունը հնարավորություն կստանար վերավորակելու անբաստանյալների մեղադրանքները, բայց բարձր դատարանի այդ որոշումը հետադարձ ուժ չէր կարող ունենալ, հետևաբար չէր տարածվի նախկին նախագահի վրա, բայց որպեսզի Ռոբերտ Քոչարյանին դարձյալ մեղադրյալի կարգավիճակ տան, սահմանադրական դատարանը գնաց այլ ուղությամբ, պնդում է Ալումյանը։ Իրավաբանությունից դուրս է և քաղաքական հետապնդում է։ Փաստաբան Ալումյանն ասում է, բարձր դատարանը հողում է արել միջազգային պայմանագրերին, մասնավորապես Եվրոպական կոնվենցիայի արդար դատաքննության իրավունքի դրույթին, կարևորել տուժողների իրավունքներն ու ընդգծել, որ դատախազությունը պետք է պաշտպաներ նաև նրանց շահերը։ Ակնհայտորեն անտեսելով են հանգամանքը, որ Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածը բացարձակապես չի տարածվում մեղադրողների վրա և չի տարածվում նաև տուժող կողմի վրա։ Տուժողների իրավունքներից դատաքննության ընթացքում պարբերաբար խոսում էին մեղադրող դատախազները, նրանցից Գևորգ Բաղդասարյանն էր ընդգծել, որ դատարանը արդարացնելով Քոչարյանին արդարադատություն չէր հաստատել։ Այնինչ որ մենք էինք ասում, արդարադատության հետ համատեղելի չեն, ինձ չեն համոզել, ավելին ես գտնում եմ, որ այն իրավիճակը, որը առաջանում է, առաջացել է այսօր և առաջացել է այդ որոշումը կայացնելու արդյունքում, դա արդարադատության հետ համատեղելի չէ։ Քոչարյանին արդարացնելուց 4 օր առաջ այն ժամանակ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն էր դիմել գործը քննող դատավոր Աննա Դանիբեկյանին, խնդրել էր վճիռ չկայացնել, դիմել սահմանադրական դատարան և իրենց հնարավորություն տալ վերավորակել մեղադրանքը։ Դանիբեկյանը, սակայն, մերժել էր այն ու անցել խորհրդակցական սենյակ դատավճիռ կայացնելու։ Դանիբեկյանի դեպ վերջերս հենց Ռոբերտ Քոչարյանի գործը տապալելու, այն ձգձգելու պատճառաբանությամբ զրկվեց դատավորի պաշտոնից։ Դեռ պարզ չէ, թե երբ է պատրաստվում գլխավոր դատախազությունը մարտի 1-ի գործով նորից մեղադրանք առաջադրել Քոչարյանին, դատական ընթացակարգեր կան անցնելու, որ ստանան այդ հնարավորությունը։